Բարև ժողովուրդ ջան, շատ ուրախ լուրն եմ ձեզ հետ կիսելու։ Սունյաց թեմը հենց նոր հայտարարեց 3 խաչերթերի մասին, որ տեղի են ունենալու Գորիսում, Կապանում և Մեղրիում։ 3 խաչերթներ, 3-ն էլ ապաշխարության խորհրդով են, 3 խաչերթն էլ Սյունիքում են։ Սա անչափ կարևոր նախաձեռնություն է թեմի կողմից, որովհետև Սյունիքում հավատքն արտասնելով, մեղքերի համար զղջումով, ապաշխարությամբ ու բացահայտորեն Տեր Հիսուս Քրիստոսին վկայելով, ես հավատում եմ, որ կբուժվեն մեր վերքերը և կապակինվի մեր հայրենիքի ցավերը, որովհետև մենք այդպեսի խոստումներ ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսից, այն մարդկանց համար, ովքեր զղջումով և ապաշխարության կյանք են ապրում։ Սյունյաց թեմի այսօրվա հայտարարության մեջ ասվում է հետևյալը. Նախքան ընթերցելը, խնդրում եմ սիրելի բարեկամներ, կիսեք սա ձեր էջերին, պատմեք մարդկանց այս մասին, որպեսզի ավելի շատ մարդիկ տեղեկացվեն։ Ուրեմն հայտարարությունն ասում է. Մեր ազգի դարձի և ապաշխարության խորհրդով Սյունյաց թեմը կազմակերպում է ուխտիերթ խաչերթերի շարք։ Հոկտեմբերի 22-ին Գյուտ խաչի տոնի նախորյակին ժամը 16-ին Վերիշենի 4-րդ դարի Սուրբ Ռիփսիմե եկեղեցուց կմեկնարկի խաչեր դեպի Գորիսի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Սա միակ եկեղեցին է, որի մասին, որ ես գիտեմ, որ Նոյան Տապանի տեսքով է և նախորդ Գորիս այցելությանս էլ ես այդ եկեղեցին նկարել է։ Հոկտեմբերի 26-ին ժամը 17-ին Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցուց կմեկնարկի խաչերթ, որը կավարտվի դարձյալ նույն եկեղեցուց։ Եկեղեցուն խաչերթը եկեղեցուց դուրս կգա, կքայլի Կապանի փողոցներով և կվերադառնա եկեղեցի։ Հոկտեմբերի 27-ին ժամը 16:30-ին Մեղրի փոքր թաղի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցուց կմեկնարկի խաչերթ դեպի Մեղրի Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Ուխտիերթ խաչերթերի ավարտին միաբան աղոտ կբարձրացվի Արտեր Աստված, կհնչեն հոգևոր պատգամ և խոսք։ Առաքյալի բերանով մեր Տերը մեզ պատգամում է ասելով հետևյալը. Կատարյալ դարձրեք իմ ուրախությունը, նույն բանի մաս, նույն բանը խորեցեք, նույն սերն ունեցեք ձեր մեջ, եղեք միահունչ, միախորուրդ, Պողոս Առաքյալն ասում է այս Փիլիպեցիներին ուղված իր նամակում։ Ուստի քրիստոնյա սիրելի քույրեր ու եղբայրներ, եկեք այդ օրը վերանորոգենք մեր ուխտը Տիրոջ հետ։ Միասին մեր քայլերն ուղենք դեպի մեր օրերի փրկության տապանը, Սուրբ եկեղեցին, վկայենք մեր հավատն առ Տեր Հիսուս Քրիստոս և միասնաբար հրաժարվենք չարից։ Հիշենք մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսն ասում է հետևյալը։ Նա ասում է, եթե ձեզանից երկուսը միաբանվեն երկրի վրա, որևէ խնդրանքի համար, ինչ էլ որ խնդրեն, կկատարվի նրանց համար իմ հոր կողմից, որ երկնքում է, որովհետև ուր երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով, այնտեղ եմ ես նրանց մեջ։ Ավետարանս Մաթեոսի գլուխ 18 համարներ 19-20։ Տեսնում եք սիրելի բարեկամներ, մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսից այսպիսի խոստում ունենք և խաչերթերը ընտիր հնարավորություն են այս խոստման համար։ Այստեղ ավարտվում է Սյունյաց թեմի հայտարարության տեքստը, սիրելի քույրեր ու եղբայրներ, հայ մարդիկ, ովքեր սիրում են Քրիստոսին ու իրենց քրիստոնյա են համարում, խնդրում եմ, դուք էլ կարող եք մասնակցել այս խաչերթերին, պլանավորեք ձեր օրերը։ Իսկ եթե չեք կարող, գոնե տեղեկացրեք ձեր ազգականներին, տեղեկացրեք ձեր բարեկամներին, տեղեկացրեք ձեր մտերիմներին, ասեք իրենց այս մասին, հատկապես Սյունիքում ապրողներին, եթե Գորիս, Կապան կամ Մեղրի քաղաքներում այս ձայնագրությունը նաև լսում են հյուրանոցի կամ ռեստորանի տերեր և կուզենան զեղչեր տրամադրել այս խաչերթներին մասնակցող ուխտավորներին, քանի որ գիտեք, մարդիկ հերվից են գալու, հերվից գալացողների համար նրանց մնալու տեղ է պետք, ուտել է պետք, ուրեմն խնդրում եմ, տեղեկացրեք այս մասին, գրեք ձեր էջերին կամ գրեք ինձ էլ, և ես էլ կհայտարարեմ այստեղից, որպեսզի մարդիկ իմանան։ Այսպիսով դուք էլ կմասնակցեք այս խաչերթին, բերելով անձնվերության ձեր բաժինը։ Առաջն Աստված, ես էլ եմ փապագում գալ և անձամբ մասնակցել այս խաչերթերին, ձեր հետ միասին վկայել մեր Տեր Հիսուս Քրիստոսին, միաբան աղոտ քնչեցնել Արտեր մեր ազգի դարձի ու ապաշխարության համար։ Եվ խնդրում եմ, հետևեք այս էջին, քանի որ առաջիկայում էլի լավ լուրեր ունեմ ձեր հետ կիսելու, և ավելին կպատմեմ այս խաչերթերի կազմակերպման և թե եթե թեմից լինեն նորություններ։ Ուրեմն 3 կարևոր խաչերթեր Սյունիքում։ Գորիսում հոկտեմբերի 27-ին, ներողություն, հոկտեմբերի 22-ին Գորիսում, հոկտեմբերի 26-ին Կապանում, հոկտեմբերի 27-ին Մեղրիում։ Աստված օգնական, Աստված պահապան, բոլորիս լավ եղեք, հավատքի մեջ մնացեք, վկայեք մեր Տեր Հիսուս Քրիստոսին և հրաժարվեք չարությունից։ Այդպես մենք ավելի կմերձենանք Աստծուն և Աստծուց ողորմություն ու շնորհ կստանանք։ Եվ մեր անձերի համար, և մեր ազգի փրկության համար։